դպրոցներ ունեցան եւ բավականին մեծ խաներ կատարեցին, չէ՞։ Եվ պետք է ընդունենք, որ այս փուլում մենք պարտվեցինք։ Եվ կուզեի լսել ձեզնից պատճառներ ինչ էր։ Տեխնիկա չունեին, համապատասխան։ Համապատասխանը, այսինքն ժամանակակից տեխնիկա։ Մենք կրվում ենք 20-րդ դարի տեխնիկայով, 21-րդ դարի բանակի դեմ, հա՞։ Ուիշ չենք մտածում, չենք տեսնում, որ թշնամի զինվում է 21-րդ դարի տեխնիկայով։ Ինչի՞ չունեին։ Ինչի՞ չունեինք այդ տեխնիկան։ Ուրիշ ինչ պատճառներ, ուրիշ կարծիք։ Ասեք, տղեք, ասեք։ Չգիտեք պատճառը, չէ՞, անորոշա։ Պետք է վերլուծեք, տղեք, որտեղ այս երկիրը ձեր ձեռնն է մի քանի տարուց։ Նու մի քիչ մոտես, բայց ստեղծել պարտադիր չի, չէ՞, ամեն բժիշկ ստեղծի սարք։ Բայց դու պետք է սարքով աշխատես, չէ՞։ Սարքով պետք է աշխատես, չէ՞։ Ասենք մեկը ստեղծել է այդ սարքը, դու պետք է աշխատես, բայց այդ սարքով ամեն բժիշկ կարա աշխատի, ինքը պետք է մի քիչ ինժեներական գիտելիք ունենա, մի քիչ ծրագրավորման գիտելիք ունենա, հետո բանը խիրուրգ ասացիր, չէ՞։ Հա, սրտաբան ասացիր, հա։ Լավ, տեսեք, որ գիտեք, որ շատ վիրահատություններ արդեն սկսել են հեռավար անել նաև, այսինքն ծրագրային գործիքներ եւ ինժեներական հմտություններ նաև բժշկին պետք է, եւ շատ երեխաներ, որոնք բժիշկ են ուզում դառնալ, հաճախում են մեր լաբորատորիաներ, ուրիշ։ Ասեմ։ Սրտաբան։ Ուրիշ ովը չի կարծում, եթե նույնն է, մի ասեք, եւ եթե տարբերան, նոր ասեք։ Ծրագրավորողին բնականա պետք է, ուրիշ։ Ասա, հետ պետք է, ասա, հատամնաբուժին պետք է, հա, ինչու, հերեխեք ճան, մի ռոպե, էլի, մի ռոպես, լսենք իրար, հիմա, բայց մեր ստեղ երկու հոգի ծրագրավորով ունեինք, որոնք կարող է գիտես, չէ, ռոբոտ ստոմատոլոգ ստեղծել, ու դու էլ գործազուրկ դառնաս, գործ չունենաս, գնաս ռոբոտը սիրուն ամբողջ գործողությունները կատարի, հա՞, հենց որ այդ իմացի ապագան կարող է գործազուրկ գնաս, ուրիշ,